Բայց ես նո սնայում եմ, ոչ մի բան ինչ կառուցում ենք, ինչ կամ վերա կառուցում ենք, ոչ մեկը ժամանակին չի կատարվում։ Սենց շատ այգին էր, 4-5 ամիս, ուրեմն կարողա մի տարի, երկու տարի էլ ավարտվի, կարողա ինչ-որ մեկն ասի արդեն ավարտվել է ու դա շատ ավելի վատ կլինի, որտեղ ինչը որ ես եմ տեսել, ավարտված չի։ Այս ձևով աշխատելով մենք մեր վրա մարդից աղացնելով վերջիվերջո երևանցին մեղ չի ժողովուրդ ջան, վերահսկողություն ունենք թե չունենք։ Մենք լավ էլ վերահսկում ենք, չէ՞ մեր տները երբ որ կառուցապատում են, հլը բերեք մեկը տունը ռեմոնտ անի, տես մարդ կա ստեղ նստած, որ երբևիցե տուն վերանորոգած չլինի կամ ինչ-որ մի կսակառուց պատրաստած չլինի։ Մի շաբաթ ուշացրեց, ականջն ենք պոկում, երկու շաբաթ ուշացրեց, երրորդ հարկից գցում ենք ցած այդ կառուցապատողին, որովհետև մերն է, բայց քաղաքը մերը չի, հա, ի՞նչ է նշանակում, մի տարում դի այգին վերակառուցեն, տարին կես անցնելը չեն վերակառուցում, ո՞վ է սրա համար պատասխան տալու։